Բարի երեկո տիկնակ եւ պարոնակ, հայկական երկրորդի եթերում Պրոֆ Ֆակտն է։ Կրթության ոլորտը հետհեղափոխական Հայաստանում առաջիններից էր, որ ենթարկվեց ասպատակության։ Այն ժամանակ տպավորություն էր, թե չէին կարողանում հասկանալ ինչ է պետք անել եւ ինչու։ Հետո պիտի պարզ դառնար, որ թուրք-ադրբեջանական ծրագիրը հային ու Հայաստանը վերացնելու գործարկվում է ներսից։ Հանրակրթության տակ դրված ականը կպայթի մինչև սեպտեմբեր։ Մասնագետները կլքեն դպրոցները, իսկ մանկավարժի որակավորում ունեցող մասնագետներ կրթության նախարարությունը այդպես էլ չպատրաստեց։ Դասագրքերի մրցույթը հայտարարված է, իսկ չափորոշիչների մասին հանրությունը ոչինչ չգիտի։ Ուրեմն, ինչ նոր ական է դրված հանրակրթության ոլորտի տակ։ Կրթության թիրախավորումը կամ խաղաղասիրության քարոզ դպրոցում։ Ինչ դասագրքերով են սովորելու մեր երեխաները կամ հիշողության եւ ուրացման ձեռնարկներ։ Նախընտրական բացահայտ քարոզարշավ բուհերում, որոնք պիտի դառնային ըստ ժողովրդավարության բաստեոնի ապակաղաքական։ Այս հարցերի շուրջ Պրոֆ Ֆակտի տաղավարում մասնագիտական մեկնաբանություն կտա Արեգ Բարսեղյանը։ Արեգ Բարսեղյան, կրթության փորձագետ, միջազգային բիզնեսի զարգացման խորհրդատու, 2016-ից 2017 թվականներին եղել է դասավանդիր Հայաստան կրթական հիմնադրամի ինստիտուցիոնալ համագործակցության տնօրեն, 2017-ին Եվրամիության Հայաստանյան գրասենյակի կրթական ծրագրերի հրավիրված փորձագետ։ Նորից բարի երեկո, պարոն Բարսեղյան, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, մեր տաղավարում եք։ Մենք միասին էլ առիթ ունեցել ենք խոսելու, որ վերջին տարիներին շատ թիրախային հարցակումը հենց կրթության, հենց մեր արմատին է ուղված, սակայն բացի դրանից օրենքը, այսինքն օրենքի կետի գործարկումը, որի որոշումը կայացվել էր տարիներ առաջ, ըստ էության հենց այս արդեն հաջորդ ուսումնական տարի կարող է լուրջ խնդրի առաջ կանգնացնել ուսուցիչների, փաստորեն անպայման մանկավարժի որակավորում պիտի ունենանք, իսկ մենք ունենք սահմանամերձ տարածքներ, որտեղ մեծ խնդիր ունենք։ Ինչ փուլում է սա, ինչից է սկսվել եւ այս պահին ինչ է սպասվում մեզ, ասենք սեպտեմբերին, ինչի առաջ կարող ենք կանգնել։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Անցնենք բուն խնդրին, հա։ Հանրակրթության մասին օրենքի 26-րդ հոդվածի առաջին կետը, որը 11-ներ շարունակ գործել է, մեզ ասում է, որ ուսուցչական գործունեություն կարող է ծավալել Հայաստանի Հանրապետության տարածքում այն մասնագետով, ունի բարձրագույն կրթություն եւ մանկավարժի որակավորում կամ 5 տարվա մանկավարժական ստաժ, 5 տարվա ուսուցչական ստաժ։ Մենք ունենք քրոնիկ անբավարարություն մանկավարժական կրթություն ունեցող ուսուցիչների հատկապես սահմանամերձ եւ ընդհանրապես համայնքային դպրոցներում, մարզերում։ Այդ խնդիրը կա նաեւ Երևանում, այդ խնդիրը կա նաեւ բոլոր խոշոր քաղաքներում, բայց հատկապես ծայրահեղ ծանր վիճակում են հենց գյուղական դպրոցները, գյուղական, հատկապես սահմանամերձ, սահմանապահ գյուղերի դպրոցները, որտեղ տասնամյակներ շարունակ առարկաներ կան, որոնք չեն դասավանդվում։ Կամ լավագույն դեպքում տրվում է այդ առարկաների դասաժամերը մեկ այլ ուսուցչի, շատ ժամանակ նաև առարկայի հետ ընդհանրապես կապ չունեցող պատմության առարկայի, պատմության ուսուցչին կարող է տրվել ֆիզիկայի դասաժամեր, օրինակ։ Տարիներ շարունակ այս խնդիրը եղել է, բայց ամեն տարի սեպտեմբերին ընդառաջ կրթության գիտության նախարարի առանձին հրամանով տարբեր դպրոցներում, որտեղ դրա կարիքը եղել է, առանձին հրամանով նախարարի կողմից նշանակվել են ուսուցիչներ, որոնք չեն ունեցել մանկավարժի որակավորում, բայց ունեցել են բարձրագույն կրթություն, մոտավորապես նման մասնագիտություն, կամ ասենք նույն օրինակ ֆիզիկայի մասնագետով պետական համալսարանը ավարտել, ոչ միշտ պարտադիր ունի մանկավարժի որակավորում, բայց այդ մարդը որակավորված ֆիզիկայի մասնագետ է, եւ
թույլ տվեք գնահատել, շատ ավելի լավ մասնագետ է, քան մանկավարժական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետ ավարտած մանկավարժի որակավորում ունեցող այսպես կոչված մասնագետը, թող ինձանից չնեղանան բոլոր մանկավարժական համալսարան ավարտողները, բայց հիմնականում դա այդպես է լինում, սա ես կարող եմ իմ փորձից ասել, քանի որ բավականին երկար շփվել եմ թե շրջանավարտների հետ, թե դպրոցում դասավանդող մանկավարժի որակավորում ունեցող և չունեցող հատուկ մասնագիտացում ունեցող մասնագետների հետ։ Եվ 2018 թվականին ունեինք մի կրթության և գիտության նախարար, որի անունն էր Արայիկ Հարությունյան, որը 5 տարով դադարեցրել էր այս կետի պահանջը, այսինքն 5 տարի դպրոցները կարող էին շրջանցել այս կետի պահանջը և համալրել դատարկ հաստիքները ուսուցիչների մանկավարժի որակավորում չունեցող մասնագետներով։ Այս տարվա սեպտեմբերից հանրակրթության մասին օրենքի 26-րդ հոդվածի առաջին կետը կրկին մտնում է ուժի մեջ, և այստեղ հարց է ծագում, ինչ է արել մեր պետությունը, ինչ է արել կրթությամբ զբաղվող նախարարությունը, կրթության հարցերով զբաղվող նախարարությունը և բոլոր պատասխանատուները այս հարցը լուծելու համար, որովհետև միջինում կարող եմ ասել, յուրաքանչյուր մարզ ունի 2000 ուսուցչի պահանջ, 2000 չհամալրվող հաստիկ։ Միջինում 2000 չհամալրվող հաստիկ ունենք մեր մարզերում և մոտավորապես, եթե չեմ սխալվում, 1500-1700 նմանատիպ հաստիկ նաև Երևանում։ Վերջերս հանրայինով այս խնդրին նորից անդրադարձել էին և կամ նախարարության, կամ Երևանի քաղաքապետարանի հանրակրթության բաժնի պետներ խոսողը, ով ասեց, որ հիմնականում 1300-1500 թափուր աշխատատեղի մասին է խոսքը գնում, ինչը իրենք պատրաստվում էին լրացնել հայտարարված մրցույթներով կամ համատեղության կարգով այլ ուսուցիչներին առարկաների դասաժամեր տրամադրելով։ Հիմա հարց է առաջանում, այս 5 տարիների ընթացքում, այս 30 տարիների ընթացքում նույն մրցույթները հայտարարվել են ամեն տարի և ամեն տարի այդ մրցույթները ապարդյուն են անցել։ Ենթադրենք, օրինակ, Տավուշի ներքին կարմիր աղբյուր գյուղում օրինակ ենք բերում, հա, ես չգիտեմ այնտեղ ֆիզիկայի ուսուցիչ այս պահին կա թե չէ, ենթադրենք տարիներ շարունակ ֆիզիկայի ուսուցիչ մանկավարժական որակավորում ունեցող չեն ունեցել։ Այս 5 տարիների ընթացքում մեր պետությունը, կրթության և գիտության նախարարությունը ինչ քայլեր է ձեռնարկել, որպեսզի այս դպրոցի ֆիզիկայի ուսուցչի թափուր հաստիքը լրացնի։ Արվել են արդյոք պետ պատվերի շրջանակում այդ գյուղից մանկավարժական համալսարան կամ պետական համալսարան կամ որևէ այլ բարձրագույն ուսումնական հաստատություն փորձ արվել է ուղարկելու շրջանավարտ, ով 5 տարվա ընթացքում կարողանար ստանալ բարձրագույն կրթություն մանկավարժի որակավորում և վերադառնալ սեփական համայնք, դառնալ X առարկայի ուսուցիչ։ Այս քայլը արվել է, թե ոչ մեր պետության մեջ։ Չեմ կարծում, որ արվել է, որովհետև այս պետպատվերի խնդիրը միշտ եղել է, պետպատվերով ով ասես բարձրագույն կրթություն է ստանում, բացի պետության համար անհրաժեշտ մասնագետներից։ Արել է արդյոք կրթության և գիտության նախարարությունը քայլ դեպի այն, որ ստեղծի որևէ պետական հաստատություն, որևէ ինստիտուտ, որը արդեն բարձրագույն կրթություն ունեցող մասնագետներին և մանկավարժական գործունեություն ծավալելու ցանկություն ունեցող մասնագետներին մի քանի ամսով կվերապատրաստի և ընդամենը կտա մանկավարժի որակավորում։ Չկա այդպիսի բան, դրա մասին, բայց դուք էլ էիք բարձրաձայնում և այդ մասին շատ խոսվում։ Ես ձեզ ասեմ ավելին, մենք 2017 թվականին Եվրոպական միության հետ համատեղ ծրագիր էինք կազմում, Եվրոպական միությունը պատրաստվում էր տալ դրամաշնոր Հայաստանի Հանրապետությանը, որպիսի կրթության ոլորտում ստեղծվի մի մարմին,
ըստ իմ խորհրդի դա պետք է լիներ կրթության ազգային ինստիտուտը, դա պետք է լիներ կրթության ազգային ինստիտուտի բարեփոխման ծրագիր, որի հիմքում կլիներ նաև հենց այս խնդրի լուծումը։ Մանկավարժական որակավորում չունեցող մասնագետներին, մանկավարժական 2-3 ամսվա վերապատրաստման արդյունքում մանկավարժի որակավորում տալու խնդիր է լուծվել։ Այնտեղ բազմաշերտ խնդիրներ էին լուծվելու, բայց կար նաև այս խնդրի լուծումը։ 2018 թվականին եղավ այն, ինչ եղավ, փոխվեցին կրթության պատասխանատուները, նոր պատասխանատուները որոշեցին այս առաջարկը Եվրամիության դնել երևի թե Արայիկ Հարությունյանի այն նույն դարակում, որտեղ ըստ իրեն պահվում էին քրեական գործեր դաշնակցական գործիչների դեմ, և այդպես դարերի փոշին ստեց այս թղթապանակի վրա, այդ դրամաշնորհից Հայաստանի Հանրապետությունը հրաժարվեց, Հայաստանի Հանրապետությունը փակեց կրթության ազգային ինստիտուտը, և այսօր մենք փաստացի չունենք այնպիսի մի հիմնարկ, այնպիսի մի հիմնարկություն, որը կտա ցանկություն ունեցող մասնագետին, կտա մանկավարժի որակավորում։ Հավատացեք, սա բավականին մեծ խնդիր կլուծեր։ Իհարկե, որովհետև հնարավոր չի, պետք է փորձ ունեցող նորից գնալ և մանավանդ, որ պետ պատվերի շրջանակում էլ չի առաջարկվում մանկավարժական համալսարանում, հա, սովորել այս ամբողջ 4 տարիները։ Դրա հետ զուգահեռ, պարոն Բարսեղյան, եթե սա ուղղակի, այսինքն այլ ընտրանք չմշակելը մի կողմից, և երկրորդը ստեյության հենց այս շրջանում, երբ փաստորեն մենք շատ մեծ պահանջարկ ունենք մանկավարժների Հայաստանում, տանում, մանկավարժական համասարանը ըստ էության միացնում են, հա, Բրյուսելի լեզվաբանական համասարանը, այս նախագիծն է բերվում, այսինքն մենք շատ ունենք այս բուհի պատրաստած կադրերի կարիքը, բայց մենք այդ բուհը ուզում ենք միացնել ուրիշին, ինչի համար է սա արվում կամ ինչ պատճառաբանություն է դրվում տակը։ Սա մի քիչ ավելի բազմաշերտ խնդիր է, որովհետև մի կողմից կարելի է նաև դրական վերաբերվել որոշ համալսարաններ միացնելու հարցին, բայց դրական վերաբերվել այն պարագայում, երբ որ դրանով զբաղվում են նորմալ մասնագետներ, դրանով զբաղվում են նորմալ պատասխանատուներ, ոչ թե չգիտես որտեղից նախարարի պաշտոններ ստացած, փոխնախարարի պաշտոններ ստացած մարդիկ։ Սա բավականին լավ ծրագիր կարող էր լինել, բավական մեծ հարցեր, խնդիրներ կարող էր լուծել պետության ներսում, բայց այն, ինչ որ իրենք են անում և որևէ կերպ, որևէ ռազմավարական և մարտավարական բացատրություն չի տրվում, թե այս համալսարանների միացումը արդյունքում ինչ կտա հասարակությանը, ինչ կտա կրթական համակարգին, ինչ կտա մեր պետությանը, թե մարդկային տեսանկյունից, թե ֆինանսական տեսանկյունից, այստեղ բացատրություն չի տրվում հանրությանը, և մեզ համար առնվազն հարցական է, ինչի համար է սա արվում։ Մենք դեռ այն աստիճանի կրթական համակարգում չեն գտնվում, այնքան զարգացած կրթական համակարգում չեն գտնվում, որպիսի կրթական համակարգի մեծ մասը բացենք մասնավորի համար։ Մենք ժառանգություն ենք ստացել պետական կրթական համակարգ, որը քիչ թե շատ զարգացած է եղել և քիչ թե շատ այս 30 տարիների ընթացքում գոյատևում է հենց այդ հիմքի վրա։ Բայց այսօր գնալ որոշ համալսարանների միավորման, ուզեմ ասել, որ տակը որևէ բան չկա դրված։ Մանավանդ, եթե այս օրենքի հետ համադրում ես, բացարձակ հասկանալի չի, այսինքն դուք խրախուսում եք, որպեսզի շատ թվով մարդիկ դպրոցում աշխատելու հեռանկարի համար դիմեն մանկավարժական համալսարան, և մի զուգահեռ որոշում եք կրճատել փաստորեն։
Սա տրամաբանությունն է նորից կրթական համակարգի դեմ, արմատների դեմ սկսված այս շարունակական արշավը։ Քանի որ հասարակությանը չի ասվում, թե ինչի համար է այդ ամենը արվում, ստացվում է, որ բացի բացասականից ուրիշ բան չես կարող մտածել։ Բացի բացասականից ուրիշ բան չի լինում մտածել, որովհետև մենք չգիտենք նպատակը, մեզ ոչ ոք չի ասում։ Ահա, օրինակ, Բրյուսովի անվան, եթե չեմ սխալվում, հիմա դա կոչվում է հասարակական գիտությունների համալսարան, թե լեզվաբանական եւ ինչ որ հասարակական այսպես անվանում ունի, հիմա մեզ չի ասում այս լեզվաբանական եւ հասարակագիտական համալսարանը մանկավարժականին միացնելու առաջնային նպատակը, երկրորդային նպատակը, երրորդ, չորրորդ, հինգերորդ, հազարերորդ նպատակները ինչումն են, ինչ ճանապարհով ենք գնում միացմանը, ինչ խնդիրներ ենք լուծում, 5 տարի, 10 տարի հետո ինչ արդյունք ենք ունենալու, որովհետև ցանկացած փոփոխություն, ցանկացած գործողություն հատկապես պետության կողմից արվող պետք է ունենա իր դրամաբանական բացատրությունը եւ իր նպատակայնությունը 3, 5, 10 տարիների իր նպատակայնությունը, կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ նպատակայնությունը ենթադրենք, մեզ ասում են, մենք ուզում ենք 10 տարի հետո ունենալ բարձրագույն կրթության մի համակարգ, որը պատրաստում է հասարակության համար ոչ պիտանի մասնագետների։ Մենք ասում ենք, լավ, այստեղ հասկացանք, ինչու եք դուք ուզում միավորել։ Կամ մեզ ասում են, 10 տարի հետո ուզում ենք ունենալ այնպիսի մի բուհական համակարգ, մի կրթական համակարգ, որի ցանկացած բուհի շրջանավարտ պատրաստ կլինի ցանկացած աշխատանքային եւ կյանքի մարտահրավերներին։ Մենք գիտենք, որ մանկավարժական համալսարանը ենթադրենք ուժեղ է այս տեսանկյունից։ Այո։ Բրյուսովի անվան համալսարանը ուժեղ է այս տեսանկյունից, եւ մենք ուզում ենք, որպեսզի ունենանք այսպիսի շրջանավարտներ, միավորել այս երկու համալսարանների, այս երկու բուհերի պոտենցիալը, միավորել ծրագրային առումով, միավորել մասնագետների առումով, թե միավորել զուտ ինչ առումով, տվեք մեզ բացատրություն, իմանանք ինչն է խնդիրը։ Պարոն Բարսեղյան, ըստեյության որևէ հարցում մենք բացատրություններ այս տարիների ընթացքում չեն կարողանում գտնել, այնպես ինչպես չափորոշիչների, կրթական ծրագրերի փոփոխության եւ այլն։ Հիմա շատ տարօրինակ է դասագրքերի հետ կապված նորից վերջին շրջանում նոր դասագրքերի մրցույթ է հայտարարվել եւ չափորոշիչները շատ հստակ չեն կամ դա չեն հայտարարվել, առայժմ հասկանալի չէ, թե ինչ դասագրքեր են առաջարկվելու։ Հաշվի առնելով, որ մենք լուրջ մտավախություններ ունեինք ազգային, հա, ընտանեկան արժեքների հետ կապված, հա, որոշակի շեղումներով դասագրքերը լրացնելու այս առումով, հնարավոր համարում եք եւ առ հասարակ ուսումնասիրություն որոշակի կատարված, ինչ է կատարվում այս պահին դպրոցներում եւ դասագրքերի հետ կապված ինչ փոփոխություններ են, որոնք վտանգավոր կդիտարկեիք դուք որպես մասնագետ։ Տեսեք, 2020 թվականին մենք ունեցանք բավականին մեծ ռեզոնանս կրթական ծրագրերի փոփոխության նախագծերի հետ կապված, ունեցանք մեծ քննարկումներ, մեծ հանրային հակազդեցություն, ինչը բերեց երևի թե որոշակի ժամանակով այդ խնդրի սառեցմանը, չնայած նոր դասագրքեր հրապարակվում են, ինչ որ հետաքրքիր, սենց ոչ դրական ազդակներ այդ դասագրքերից ստանում ենք, բայց երևի թե պետությունը որոշեց, այսպիսի մարտավարություն կա, հա, երբ որ ուզում ես անել այն, ինչ որ դու ուզում ես առանց հանրային քննարկումների, առանց այլոց կարծիքը հաշվի առնելու, դու ամեն ինչ թողնում ես վերջին պահին, չես հայտարարում հստակ պահանջներ, հստակ չափորոշիչներ,
Եվ վերջում ասում ես, դե արդեն ժամանակ չկար, արեցինք այն ինչ որ սեղանին կար, փորձեցինք գտնել ամենա տրամաբանական որոշումը, ամենա օպտիմալ որոշումը, բայց այստեղ հարցեցակում ում համար օպտիմալ որոշումը։ Այսօր արդեն կան վերջին 1-2 տարիների ընթացքում տպագրված, հրատարակված դասագրքեր, որտեղ Հայաստանի քարտեզն է հրապարակվում առանց Արցախի, կան ինչ-որ տարօրինակ խնդիրներ տարբեր դասագրքերում, իմ ձեռքին եղել է նաև դասագիրք, չնայած դա ոնց որ թե, եթե չեմ սխալվում, դեռ 18-19 թվականին էր, որտեղ ինչ-որ մանկական տարական դասարանների դասագիրք էր, որտեղ կային ինչ-որ փոքրիկ պատմվածքներ ու բանաստեղծություններ ադրբեջանցի հեղինակների, կտոր-կտոր այսպես մեզ մատուցել են դասագրքերում, փորձելով ժողովրդի լեզվով ասած սխցնել այդ ամեն ինչը, այդ քարոզը, հիմա գուցե ավելի բաց, ավելի միանգամից այդ ամեն ինչը կարվի, գուցե նաև մեզ կասվի, որ դա մեզ պարտադրվել է տարբեր տեսակ միջազգային կառույցների կողմից, որպես խաղաղասիրական հասարակություն, որպես ներառական հասարակություն, որտեղ բոլորը իրավունք ունեն իրենց ձայնը լսելի դարձնելու, բոլորը իրավունք ունեն արտահայտվելու եւ այլն եւ այլն։ Դու գիտեք ինչ նշանակում այդ բաց հասարակությունը, այսպես կոչված։ Այսպես մեզ ինչ որ տարբեր սոուսների մեջ վերջին վարկյանին կմատուցեն մի շարք դասագրքեր, նույնիսկ չեմ ուզում պատկերացնել ինչ կարող է մեզ սպասվել։ Աստված մի արած է, լինի այնպես, ինչպես մենք այդպես բացասական պատկերացնում ենք։ Ըստ էության, Աբրահամ Բարսեղյան, մեթոդը տարբեր ասպարեզներում կիրառելու, դուք շատ ճշգրիտ նշեցիք, նման էր, հա, վերջին պահին ժամանակ չկար, մեկ անձից գնումներ, ժամանակ չկար, արդեն երեխաները առանց դասագրքի չէին կարող մնալ, այնինչ ձեռքի տակ կա, իսկ մենք տեսել ենք նաև պատմության դասագրքերի օրինակներով, ովքեր են, ինչ կերպ են աշխատում, ինչպես են պատրաստվում այդ դասագրքերը, ըստ էության այս ընդհանուր տարօրինակ իրավիճակում, որում որ մեր երկիրը ամեն օր արթնանում է նոր արհավիրքի սպասումով, կարելի ասել, որ կրթության հետ կապված էլ փորձում են այսպես, դուք շատ ճիշտ ժողովրդի, հա, ինչպես ասում են, թաքցնելով, առանց կարևորություն տալով, ուղակի ընդունել եւ անցնել առաջ, այսինքն կրթության հետ կապված այս բաների վրա հատուկ ուշադրություն չեն սևեռում, բայց ծրագիրը իրականացվում է։ Ճիշտ նկատեցիք, տարբեր ոլորտներում նույն ամեն ինչը արվել է եւ սա արդեն շատ լավ ծանոթ քաղաքականություն է, շատ լավ ծանոթ գործելավոճ է, ինչը ինչին է ուղված, պարոն Բարսեղյան, կրթության հենց այդ կապված է հիմքին, արմատին, նորից։ Այն ինչ որ արվում է կրթության հետ, այն ինչի միջով այսօր անցնում է մեր կրթությունը, բնականաբար արվում է հասարակությունը էլ ավելի հիվանդ դարձնելու համար։ Առանց այդ էլ մենք ունենք այդ խնդիրը, առանց այդ էլ մեր կրթական համակարգը չի պատրաստում այն հասարակությունը, այն քաղաքացուն, որը պետք է ազգային պետություն կառուցելու համար, որը պետք է ուժեղ պետություն կառուցելու համար, հիմա նաև գործ ունենք մի քաղաքական իշխանության հետ, որը իրականացնում է թշնամական ծրագիր, թշնամական պատվեր։ Եվ մեր այն ինչ որ իրենք կարող են անել մեր կրթական համակարգի հետ, դա փաստացի մեր կրթական համակարգը դարձնել հարմար պլատֆորմ թշնամական քարոշչություն իրականացնելու համար, ու երեխաներին մանկապարտեզից սովորեցնելու թուրք սիրել,
Երեխաներին մանկապարտեզից ու դպրոցից սովորեցնելու, որ չի կարելի լինել հայրենասեր, ազգասեր, չի կարելի թշնամաբար մոտենալ մի պետության, որտեղ քո հասարակության, քո ազգի հանդեպ տարվում է հենց մանկուց թշնամական քարոշչություն և դաստիարակչություն։ Այո։ Այն, ինչ որ մենք տեսնում ենք վերևներից, դա մենք տեսնելու ենք կրթական համակարգի ձևափոխման արդյունքում, նաև ներքևից հասարակության ամենա մանուկ հասակից այդպիսի, որը ամենախորը հետքը կթողի ստեղծի։ Բնականաբար, այո, այն հիմքը, ինչ որ դրվում է կրթական համակարգում, այդպիսին արդյունքում դառնում է հասարակությունը։ Պարոն Բարսեղյան, շնորհակալ եմ, ես ուզում եմ մի հարցել ձեր կարծիքը ըստ էության, երիտասարդները, երիտասարդությունը համարում ենք շարժիչ ուժը, այսօր շատ հստակ կարելի է տեսնել, որ խոսում էին ապաքաղաքական դարձնելու մասին բուհերը, բոլոր բուհերը քաղաքականացված են, հոգաբարձուների խորհրդի ղեկավարները, նախագահները, բոլորը հենց քաղաքական կուսակցության տարբեր պաշտոններ զբաղեցնող մարդիկ են, բացի այդ ըստ էության հստակ ներգրաված են, մենք տեսնում ենք, որ քաղաքապետի ընտրություններին դեռ բավական երկար ժամանակ կա, քաղաքացիական պայմանագիր կուսակցության հայտարարված թեկնածուն արդեն հանդիպումներ է ունենում տարբեր բուհերում, նաև ուսանողության հետ։ Կարելի ասել, որ բուհերը կամ կրթական, հա, այս ասպարեզի մարդիկ էլ ինչ որ առումով, ինչ որ պահի լռելով նաև նպաստում են կրթության ոլորտի այս քանդմանը։ Միանշանակ այո, միանշանակ այո, ցանկացած մարդու լրություն ի վերջո բերում է այդ արդյունքին, որ այն մարդիկ, այն պատասխանատուները, որոնք որոշել են քանդել այդ համակարգը կամ դարձնել այդ համակարգը ինչ-որ նպատակի ծառայող գործիք, արդյունքում ցանկացած լրություն բերում է որոշակի տոկոսով այդ ծրագրի իրականացմանը։ Եվ բնականաբար մեկ հոգի չէ լռում։ Լռում են տասնյակներ, հարյուրներ, հազարներ և արդյունքում այդ ծրագիրը իրականանում է։ Եվ կան մարդիկ, ովքեր աչք են փակում այդ ամենի վրա, բայց կան նաև մարդիկ, ովքեր ունեն արժանապատվություն և ունեն ազգային արժանապատվություն, հա, ասենք պետականամետ արժանապատվություն, որ իրենց համար կարող է այդ պահին երկրորդական լինել իրենց աշխատանքն ու աշխատավարձը և որոշում են խոսել, որոշում են չլռել։ Շատ լավ գիտենք օրինակներ, շատ լավ գիտենք ինչ է լինում այդպիսի մարդկանց հետ, նրանք ուզարկվում են աշխատանքից, նրանց նկատմամբ ինչ-որ սկսում են առեղծվածային քրեական գործեր հարուցվել, ինչ-որ հետապնդումներ, բայց արդյունքում հասարակությունը այդ մարդկանց վրա է կառուցվում, առողջ հասարակությունը կառուցվում է այն մարդկանց վրա, ովքեր թողնում են անձնական շահը, թողնում են իրենց աշխատավարձի մասին մտքերը և բարձրաձայնում են իրենց կարծիքը պետականության և ազգային արժեքների վտանգները տեսնելիս։ Քաղաքականացումը բուհական համակարգի, անկեղծ եմ ասում, ես երբեք չեմ համարել, որ բուհական համակարգը քաղաքականացված չի եղել։ Միշտ էլ տեսել ենք, որ ուսխորհորդների նախագահներն են եղել կուսակցական գործունեությունն են ծավալել, եղել են նաև բուհերի այդ կառավարման խորհուրդները, ովքեր նաև պետական նախարարներ են եղել, նախագահներ եղել, համալսարանի խորհրդի նախագահ, բայց այսպես էլի սենց ժողովրդական լեզվով ասած ապաշքարա
գնալ ուսանողության հետ նախընտրական քարոշցություն անել, այսպիսի բաներ չի եղել։ Բայց ինչն է արդյոք երբևէ կանգնացրել 2018 թվականի իշխանության եկած այս մարդկանց։ Ինչն է կանգնեցրել, ոչ համաճարակի վտանգն է կանգնեցրել 2020 թվականին, ոչ իրենց էժան քարոշցության առջև իրենք նույնիսկ չեն հարգել պատերազմի ժամանակ զոհված մեր հերոսների ծնողներին, տեսել եք ինչեր են իրենք արել Եռաբլուրում, ինչի պետք է մենք այսօր զարմանանք, որ քաղաքապետի ընտրություններից բավականին շուտ սկսվել է քարոշցություն և հատկապես Բուհերում։ Ինձ համար այլևս որևէ զարմանալու բան չկա։ Մեր հասարակության կողմից էլ լռության առումով և պետական մարմինների կողմից իրենց գործողությունների տեսանկյունից։ Այլևս ոչինչ զարմանալի չէ։ Մենք եկել ենք, ասել ենք, անցել ենք նույնիսկ այն կետը, որտեղ ինչ-որ բան էր մնում զարմանալու։ Ես շատ ժամանակ գրառումներ կատարելիս հարց եմ ուղում, իսկ ինչու եք դուք այս կամ այն փաստի վրա զարմանում, կամ ինչու եք դուք օրինակ ինչ-որ կերպ արձագանքում ինչ-որ մեկի պերաշկիով նկարին։ Չէ որ այս մարդիկ բերել են հասարակությունը, հասել են այն մակարդակին, որ երկրի ղեկավարը պետք է փողոցում պերաշկի ուտի, դրանով նկարվի և ժողովուրդը ուրախանա, որ սա մեզնից մեկն է, սա մեզ նման փողոցում պերաշկի է ուտում։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ իսկապես, պարոն Վարսեղյան, շատ ճոշ գրիտ նշեցիք, բայց շատ մի կարևոր դիտարկում արեցիք, որի մեջ լավատեսություն տեսա, ուզում եմ դրանով հենց եզրափակենք, ամփոփենք ըստայության այնուամենայնիվ, ինչքան էլ որ ժամանակները ժողովրդավարության բաստեոնում վտանգավոր է խոսելը, բայց միևնույնն է, ժամանակի մեջ և հասարակություններն ու երկրները, պետությունները հենց այդ արձագանքող սկզբունքներ ունեցող, հայրենիք ունեցող մարդկանց վրա են ի վերջո հենվում։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդի եթերում Պրոֆակտներ, կրթության հետ կապված կրթական ասպարեզի ի վերջո այստեղից է սկսվում երկիրը, հասարակությունը, ազգը այստեղից է սկսվում և այստեղ էլ սրա վրա հատուկ ուշադրություն դարձնում են բոլոր նրանք, ովքեր ուզում են վերացնել երկիրը, պետությունն ու ազգը, որովհետև գենետիկ ինչ-որ մակարդակում մեր արյան հիշողությամբ այնուամենայնիվ մենք կարողանում ենք պահել դեռ ազգային արժանապատվությունը, հայրենիք ասվածը, և դրա համար տարբեր տեղերից թիրախավորվում է հենց սա, որովհետև կրթության միջոցով հնարավոր է նաև իսկապես արմատը հենց փոխել, այնպես անել, որ ուղղությունը հենց այստեղից ուրիշ լինի։ Եվ պատահական չէ, որ միջնորդավորված այս գործելաոճը կատարում են նրանք, ովքեր իրենք էլ միշտ այն համոզմունքն են ունեցել, որ նժդեհը, որը պահել է Լեռնը Հայաստանը, ի վերջո ֆաշիստական գաղափարախոսության կրող է։ Եվ ուրեմն շատ ավելի ուշադիր պիտի լինել հենց այս պահին, որովհետև չենք կարող մեր երեխաների մտածողությունը վստահել մարդկանց, ովքեր կարծում են, որ մեր ազգի, մեր արյան պահապաններն ու հերոսները այնքան էլ հերոս չեն, և ովքեր կարծում են, որ թուրքը ինչ-որ ժամանակ որևէ փուլում պատմության կարող է ի վերջո փոխվել, և խաղաղություն են քարոզում մի ազգի կամ ցեղի հետ, ովքեր հենց այս պահին իրենց երրորդ դասարանի դասագրքերում խրախուսում են ատելությունը և ամենադաժան ձևով պատիժ խրախուսում հայերի հանդեպ։ Շնորհակալ եմ, որ հետևում էիք մեզ։ Զարմանալի չէ, որ հարևանասիրություն քարոզողները հասարակության կործանումը սկսել են կրթական համակարգից։